Շնորհակալություն։ Նախ ներկայացնեմ Կենտրոնական բանկի եզրակացությունը 24 թվականի բյուջեի վերաբերան, այնուհետև կներկայացնեմ ալ վարչական եւ կապիտալ ծախսերի նախագծերը։ Ուրեմն, ես եմ ներկայացնում Կենտրոնական բանկի եզրակացությունը 24 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերան հիմնականաբար կենտրոնական բանկի եզրակացության կազմման ժամանակ արկա եւ ներկայում ձևավորված իրավիճակում կան նեական տարբերություններ ինչ նաեւ արտահայտվել է ներկայումս քննարկվող բյուջեի նախագծում համապատասխան փոփոխությունների տեսքով սակայն ես կփորձեմ առանձնացնել եւ շեշտադրել առավել կարեւոր եւ հիմնական կետերը նախ նշեմ որ հայաստանի հանրապետության պետական բյուջեի մասն օրենքի նախագծի վերաբերյալ եզրակացության կազմման ժամանակ առաջնորդվում է բյուջեի ծրագրի մի քանի սկզբունքներով մասնավորապես միջնաժամկետ պարքի կայունության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղացան եւ դիրքի, ինչպես նաեւ երկարաժամկետ աճին նպաստելու վերաբերյալ գնահատականների ներկայացումը։ Այս սկզբունքերի ներքո եւ հաշվի առնելով որ 23 թվականի պետական բյուջեի կատարման գործընթացն արդեն ողջամասն ներկայացվել է կառավարության կողմից, կանրադառնամ միայն 24 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծին։ Այսպիսով, կառավարության հանգամյա ծրագրի նպատակային ծիրախների ապահովման սկզբունքի ինչպես նաև տնտեսական համար ձեռնարուած դրական զարգացումների պահպանման պայմաններում հարկաբյուջետային քաղաքականությունը 24 թվականին շարունակելու է առաջնորդվել ծիրախային 7% տնտեսականաճի ապահովման նպատակով աշեշտադրելով հարկաբյուջետային կառավարության պահպանումն ու տնտեսական ներուժի աճին ուղված պետական ներդրումների էական ավելացումը։ Նշված նտեսական քաղաքականության հիմքում ընկած է արտադրողականության եւ մրցունակության աճի համար անհրաժեշտ պայմանների ապահովումը, որտեղ կարևոր նշանակությունն է ներդրումային միջավայրի բարելավումն ու ներդրումների վրախուսման ուղղված միջոցառումների իրականացումը, պետական ներդրումների մասնաճանաչ աճը, ինչպես նաեւ կարողությունների զարգացման միջոցով արտադրողականության աճին նպաստումը։ Հարկ է նշել, որ 24 թվականին տնտեսական աճը կշարունակի իր վրա կերել Հայաստանի Հանրապետության տնտեսության համար նախորդ տարիներին ձևավորված նպաստավոր գործոնների ազդեցությունը եւ նախանշված բարձր մակարդակը կդրսեւորվի տնտեսության բոլոր ճյուղերում։ Այդուհանդերձ, կառավարության նպատակադրած բարձր տնտեսական աճի ապահովումն եպես կահված կլինի։ Արտահանման քթանման եւ ներդրումային միջավայրի բարելավման նողված ինչպես նաեւ ենթակառուցվածքներում խոշոր ներդրումային ծրագրերի ամբողջական ծավալներով եւ ս համանվադ ժամկետներում իրականացման կարողությունից եւ արդյունքներից։ Շառնակելով ներուժային աճի քթանման եւ ծիրախավորված բարձր տնտեսական աճի ապահովման նողված աղսերի առաջանցիկ ավելացման քաղաքականությունը 24 թվականին հարկաբյուջետային հատվца համախառն պանջարկի վրա կունենա ընդլայնող ազդեցություն։ Անդවորուն 24 թվականին հարկաբյուջետային քաղաքականությամբ թիրախավորվել է ԵԱՊՀ-ს բարձրացնել պետական ներդրումների ակարդակը եւ միաժամանակ ապավովել ՀՀ կառավարության ապարտքիբերի նվազող միտումը։ Նախանշված բարձր տնտեսական աճի օրենսդրական բարեփոխումների, ինչպես նաեւ հարկային վարչարության բարելավման արդյունքում 24 թվականի համար նախանշվել է հարկետ հնացուցանի շի ԵԱԿԱՆ 0.75% <G -55> կետովաճ, <-tokos> कետ, որի արդյունքում հարկերը կկազմեն HN-ի 24.4%-ը։ Ընդ որում վերջինը 0.2% այն կետով դերազանցում է միջնաժամկետ ծրագրով նախատեսված ծուսանիշները։ Արդյունքում գնահատվում է, որ 24 թվականի պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա կունենան զսպող ազդ։ Ասսպոխ ազդեցությունները ու հարկ է նշել, որ ՀՆԱ-ում հարկային եկամուտների նախանշված բարձրաճի ապահովումը կարևոր նշանակություն կունենա համապատասխան հարկաբյուջետային բարձիկների ձևավորման համար, ինչպես նաև հնարավորություն կընձեռի ավելի մեծ ռեսուրսներ հատկացնել երկարաժամկետ կայուն տնտեսական աճ խթանող կապիտալ ծախսերի իրականացմանը։ Այս համատեքստում կարևորում ենք 2024 թվականի նախատեսված վարչարարության եւ համապատասխան օրենսդրական նախաձեռնությունների շրջանակներում հարկերի հավաքագրումըoverline լավող կայուն լծակների ձևավորումը եւ արդյունավետության ապահովումը։ Միաժամանակ շեշտադրելով տնտեսական աճի կառուցվածքին համահունչ հարկային քաղաքականության իրականացման առաջընթացը Հարկային բյուջետային քաղաքականության տնտեսական աճին նպաստելու եւ ծախսերի կառուցվածքի օպտիմալացման նպատակադրումների ներքո 24 թվականի նախատեսումը եականորեն մեծացնել կապիտալ ծախսերի կշիռը ՀՆԱ-ում հասցնելով 6.6% -ի, իսկ ընդհանցիկ ծախսերինը 22.1% -ով։ Արդյունքում ՀՆԱ-ում կապիտալ ծախսերի 0.7% -ային կետ եւ ընդհանցիկ ծախսերի 0.2% -ային կետ աճերի շնորհիվ պետական ծախսերը հնայում կկազմեն 28.7% ամբողջական պահանջարկի վրա ունենալով ընդլայնող ազդեցություն։ Ընդ որում, եւ կապիտալ ծախսերի եւ ընթացիկ ծախսերի գծով նախատեսված համամասնությունները ղերազանցում են ՄԺԾԾ-յում նախատեսված ծուսանիշները։ Հաշվисփսով կապիտալ ծախսերի զգալի ավելացման եւ հարկեր հնայում աճի շնախանաշված քաղաքականության արդյունքում բյուջեի պակասուրդը նա հարաբերակցան գծով ծիրախավորվել է աճ, ոչ միայն 3.2% մակարդակ, ինչը դերազանցում է թե նախորդ տարվա թե ՄԺԾ-ով նախատեսված ծուսանիշներին։ Արդյունքում հարկաբյուջետային քաղաքականության ազդեցությունը ամբողջական պանջարկի վրա կլինի անդլայնող։ Հատկանշական է, որ ինդլայնող քաղաքականության նպատակադրում իրականացվում է պահանջարկի դրական գնահատվող միջավայրում, ինչը որոշակի ռիսկեր է պատورնակում հարկաբյուջետային քաղաքականության կողմից անراجեշտ հակացիկ լիկուցիան ապավողման տեսանկյունից։ Միաժամանակ արտաքին անորոշությունների պայմաններում սա կարող է նաև խնդիրներ առաջացնել գնաճային միջավայրի ինդլայնման ուղղությամբ։ Այս համատեքստում, սակայն, կարևոր են համարում պետական կապիտալ ծախսերի դերի էական մեծացումը ինչը ներուժային աջի խթանման ճանապարհով որոշակի օրեն որ կմայղ մի մակրոտնտեսական կայունության վերանշյալ ռիսկերը Նախահաշված հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում 24 թվականի կառավարության պարտքն է հարաբերակցuna նախորդ տարվас գալի նվազումից հետո կաճի 1.4%-ային կետով եւ կկազմի 48.4%։ Միաժամանակ պահպանվելով պարքի կայունության եւ սկզբունքի ներքո հարկաբյուջետային կանոններով սահմանված 50%-ից ցածր մակարդակը։ Հարկ է նշել, որ 24 թվականի պետական բյուջեի ապակասուրթի եւ հատկապես կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար շարունակվելու է արտաքին աղբյուրներից միջոցների ներգրավումը, ինչպես նաեւ ազգային արժույթով պարկի եւ ներքին պարկի աստիճանական ավելացումը նշենք որ պարտեկի քայունության ապահովման կառավարության ողջաց քաղաքականության տեսանկյունից կարևորվում է պետական ծախսերի իրականացումը իհաշիվ սեփական միջոցների եւ բյուջեի ապակասուրտի ֆինանսավորումը իհաշիվ ներքին պարտեկի ավելացման Պարկեմ համարում նշել, որ Հայաստանի տնտեսական զարգացման ռերանեկարների վերաբերյալ անորոշությունների աճան ավելացման եւ դրա ներքո հարկաբյուջետային քաղաքականության հնարավոր ճշգրտումների պայմաններում կարող են աական ռիսկեր առաջանալ երկրում մակրոտնտեսական եւ գների կայունության ուղղությամբ։ Նման պայմաններում կենտրոնական բանկը կշարունակի վերջին տարիներին աճ՝ պահանջարկի կառավարման եւ գնաճային սպասումների կայունացման քաղաքական հետևողական իրականացումը։ Անփոփելով գնահատվում է, որ 24 թվականի պետական բյուջեի նախա գծով նախանշված online-օխ հարկաբյուջետային քաղաքականությունը, թեև պահպանվող բարձր պահանջարկի պայմաններում, կարող է բարonautակել որոշակի ռիսկեր макроտնտեսական կայունության ապահովման տեսանկյունից, շական շեշտադրում է կառավարության հետևողականությունը տնտեսական ներուժի խթանման ուղված պետական ներդրումների աճի նպատակադրումներում։ Верչինիս հիմքեր կստեղծի նաև առաջանցիկ պահանջարկի աստիճանական ճշգրտման եւ հնայ ներուժային մակարդակի բարձրացման համար։ Պետք է նաև մատնանշել, որ տարածաշրջանում մարտահրավերների սրման եւ դրանից բխող ռիսկերի բացսական ազդեցությունները կլանելու ու չեզոքացնելու նպատակով առաջնային նշանակություննի հարկաբյուջետային ռիսկերին համաժե գնահատումն ու հասցեագրումը ինչը կարող է առանձքային լինել կարճաժամկետ եւ միջնաժամկետ հատվածում մակրոտնտեսական կայունության եւ հարկաբյուջետային ճկունության իսկ երկարաժամկետ հորիզոնում նաեւ ապարկի կայունության ապահովման համար շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն գալիսեն, միանգամից նաեւ կարող եք այժմ արադառնամ, ցույց տվեք